կառավարության հերթական նիստն ու հերթական հանձնարարականները։ Կարապետյանի ցանկում այս անգամ էլ տեսչական բարեփոխումներն են։ Վերանայվելու են տեսչական ստուգումների անցկացման փորձը։ Ստուգողն ու ստուգվողը պետք է համագործակցեն։ Տեսուչն աջակցողի, ոչ թե վերահսկողի դերում պետք է լինի։ Տնտեսվարողին էլ պատժելու է այն դեպքում, երբ կազմակերպությունը շարունակում է թերացումներ թույլ տալ։ Ինչ ենք հատուկ հնչեցնում, որպեսզի ստուգողները, պոտենցիալ ստուգողները լսեն։ Լինելու է առաջարկություն, ինչ պետք է իրենք անեն, որպեսզի համապատասխանեն այն նորմերին, որը դրված է։ Տրվում է ժամկետ իրենց, որպեսզի իրենք իրենց բաստողները լրացնեն։ Մեր հարավային հարևանի հետ էլ խորացվելու են առևտրային հարաբերությունները։ Իրանական կողմի հետ համաձայնություն ձեռք բերելուց հետո հայկական ապրանքները պարզեցված կարգով պետք է արտահանվեն իրանական շուկա։ Այս նպատակով մինչև դեկտեմբերի 25-ը պետք է պատրաստ լինի հայկական արդյունաբերական ապրանքների Իրան արտահանելու ռազմավարությունը։ Ունենք հարևան մեծ շուկա։ Այդ շուկան ունի մեծ պահանջարկ։ Այդ պահանջարկի մեջ մենք զբաղեցնում ենք 5%։ Կարծում եմ, եթե մենք այստեղ էֆեկտիվ աշխատենք, կարող ենք այդ շուկայում մեծ մասնաբաժին, մեր մասշտաբներով զբաղեցնել։ Իրանի հետ սահմանին ազատ տնտեսական գոտի ստեղծելու հնարավորությունների մասին էլ մտածելու են տնտեսական զարգացման և ներդրումների նախարարն ու պետեկամուտների կոմիտեի նախագահը։ Տնտեսվարող պետական մարմին շոփումն էլ կրճատելու նպատակով իրավաբանական անձինք լիցենզիաները կստանան առցանց եղանակով։ Որոշումը կշրջանցի պաշտպանության նախարարության և միջուկային անվտանգության պետական կոմիտեին։ Հաշվի առնելով, որ դրանք պարունակում են պետական գաղտնիքի տարրեր։ Կառավարությունն իրավասություն չունի միջամտելու մրցակցային մարմնի գործերին, փոխարենը կարող է կարծիք հայտնել։ Վարչապետը հորդորեց Շաբոյանի հանձնաժողովին առաջնայինը տարբերել երկրորդականից, ջանքերը կենտրոնացնել առաջնային սպառման ապրանքների շուկայում, որտեղ մտահոգություններն ավելի շատ են։ Անդրադառնալով նոյեմբերի 16-ին հանձնաժողովի կողմից Երևան գարեջրին 110 միլիոն դրամով տուգանելու որոշմանը, վարչապետն ասաց, որ գարեջուրը կսպասի։ Ոլորտում կան մեծ թվով արտադրողներ և ներմուծողներ։ Հանդիպել եմ այդ գործարարների հետ։ Իրենք հիմնավորում են, որ շահույթաբաժինը առավել չեն դրել, և այդ իսկ պատճառով խնդրում եմ մաքսիմալ ուշադիր վերաբերվել այս հարցերին։ Կրճատումների ալիքն արդեն ֆինանսների նախարարությունում է։ Կփակվի գնագոյացման վերլուծական ինֆորմացիոն կենտրոն պոակի դռները։ Արդյունքում խնայվելու է տարեկան 50 միլիոն դրամ։ Չի գործի նաև նախարարության էկոնոմիկա հանդեսը։ Այն էլեկտրոնային կայքի միջոցով իրականացնում է տնտեսական, գիտական և վերլուծական հրապարակումներ։ Ընկերության պարտականությունները կիրականացնի նախարարության աշխատակազմը։ Արդյունքում պետական բյուջեից չի օգտագործվի շուրջ 100 միլիոն դրամ։ Կարծում եմ շատ ճիշտ որոշում է։ Հայաստանում 5 միլիոն դրամից ավելի չհիմնավորված եկամուտը կհամարվի ապօրինի։ Եթե Պաշտոնյան հայտարարագրում ներկայացրել է գույքի ավելացում և դա էականորեն գերազանցում է իր օրինական եկամուտները, այս դեպքում նա կենթարկվի պատասխանատվության ապօրինի հարստացման համար։ Պատիժն էլ 3-6 տարի ազատազրկումն է, բացի այս Պաշտոնյան 3 տարի չի կարող պաշտոն զբաղեցնել։ Իսկ եթե Պաշտոնյան որևէ գործարք է իրականացրել, որի արժեքը գերազանցում է 2 միլիոն դրամ, այս դեպքում էլ այն իրականացնելու է միայն անկանխիկ եղանակով։ Որպեսզի այս ամենը, շրջանառությունը, հայտարարագրերը, օրինական եկամուտները լինեն ավելի թափանցիկ, այսուհետ քաղաքացիները հնարավորություն կստանան Ամերիա Կոնվերս Արշին բանկերի և Հայփոստի միասնական գրասենյակներում դիմում ներկայացնել և ստանալ կադաստրի կողմից մատուցվող ծառայությունները, ինչպես նաև քաղաքացիական կայացության ակտերի գրանցման գործակալության և արտաքին գործերի նախարարության մատուցված պետական ծառայություններից։ Նմանատիպ կենտրոններ փուլային տարբերակով կգործեն հանրապետության ողջ տարածքում։ Պանուհի Ավաքյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։